Նիկոլ Փաշինյանը սարսափում է ընտրություններին բարձր մասնակցությունից։ Ինքը այդքան չի վախենում ցածր տոկոսներ ստանալուց, ինչքան վախենում է, որ ընտրության մասնակցությունը բարձր կլինի։ Հետևաբար, սիրելի քաղաքացիներ, ձեզ կոչ ենք անում, գնացեք ընտրության, գնացեք քվեարկեք չարյաց փոքրագույնին։ Ես գիտեմ, ես հասկանում եմ, մեծամասնությունը այնպես չի, որ ընդդիմությանը սիրում է կամ, չգիտեմ, այսպես, հա, հոգևորված է մեր ընդդիմության քայլերով, որովհետև շատ սխալներ էլ են եղել։ Բնական է։ Դա մենք հասկանում ենք, ընդունում ենք, ինքներս էլ ենք քննադատում շատ դեպքերում, բայց դուք պետք է հասկանաք, որ հունիսի 7-ին տեղի են ունենալու ընտրություններ չարյաց փոքրագույնի միջև, վատի և վատագույնի միջև։ Բնականաբար, վատագույնը ընտրելով դուք նաև ընտրում եք Հայաստանի վատագույն ճակատագիրը։ Ընտրեք չարյաց փոքրագույններից որևէ մեկին, բայց անպայման գնացեք ընտրության և մասնակցեք ընտրություններին ու դեմ քվեարկեք Նիկոլ Փաշինյանին, ՔՊ-ին ու իր կցորդներին։